Հայաստան Վրաստանյեր կոմհարաբերություններն այս փուլում բարձր մակարդակի վրա են, և առաջիկայում դրանք էլ ավելի զարգացնելու միտումներ կան։ Լրագրող KET.am-ի և Interpress News-ի հետ զրույցում այս հարցին անդրադառնում է Վրաստանի խորհրդարանի հայազգի պատգամավոր Հենզել Մկոյանը, ավելելով, որ Հայաստանում ձևավորված նոր իրավիճակի պայմաններում հնարավորություն է ստեղծվել շատ խնդիրներ լուծել, որոնք տարիներ շարունակ հուզել են երկու երկրների քաղաքացիներին։ Նրա խոսքերով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Վրաստան նաև ջավախ կատարած այցից հետո արդեն դրական միտումներ են նկատվում, բացի այն, որ այս հարցը կարևոր էր, քանի որ մոտ 30 տարի Հայաստանի որևէ բարձրաստիճան պաշտոնյա չէր այցելել ջավախ, պատգամավորի խոսքով նաև գործնականում խնդիրներ են լուծվում, մասնավորապես Տինոսմինդայից Հայաստան տանող ճանապարհը կհիմնանորոգվի։ Բեռնատարներն այդտեղով են անցնում, ձմեռն այստեղ շատ երկար է, 7 ամիս ցուրտ է լինում, հնարավոր չէ ճանապարհով անցնել, հիմա արդեն մրցույթը եղել է 16-17 կիլոմետր հատված, պետք է հիմնանորոգվի, նոր ասֆալտ պետք է լինի, դա Նիկոլ Փաշինյանի այցից հետո է եղել, ասաց նա։ Այս պատգամավորի տարիներ շարունակ կարևորագույն այս ճանապարհը անուշադրության էր մատնված, իսկ բեռնատարները հենց այդ ճանապարհով են մտնում Հայաստան։ Բացի այդ, նրա խոսքերով իրենք արդեն դիմել են Վրաստանի կառավարությանը Նինոցմինդայից դեպի Թբիլիսի ճանապարհի նորոգման համար։ Այսօր, ըստ պատգամավորի, այդ ճանապարհն էլ է արդեն վերանորոգվում։ Այս տարի նաև ջավախքում հայկական դպրոցներ են վերանորոգվում, նոր մանկապարտեզներ են կառուցվում։ Ջավախքի ժողովուրդը նաև Վրաստանի կառավարությունը շատ են կարևորել ու հավանել այս այցը։ Փաշինյանը իր ելույթում անընդհատ շեշտում է, որ երկու երկրների հարաբերությունները պետք է ամրապնդվեն, իրար ավելի շատ վստահենք, և ժողովուրդն այստեղ շատ է կարևորում այս ուղերձները, ես կարող եմ ասել, որ այսօր դրական տեղաշարժ կա, ասաց պատգամավորը։ Հենզել Մկոյանի խոսքերով հետագայում դեռ մի շատ կարևոր խնդիրներ պետք է լուծվեն, երկու երկրների քաղաքացիների համար սահմանային խնդիրներն էլ են կարևոր։ Երբ մարդիկ Վրաստանից Հայաստան պետք է գնան, կամ հակառակը, գործընթաց պետք է հեշտացվի սահմանին, մարդիկ գնում են, համակարգիչները լավ չեն աշխատում, խնդիրներ են լինում, նաև լուրջ խնդիրներ կան կապված Վրաստանի քաղաքացիներին տուգանելու հետ։ Ես դիմեցի Վրաստանի ներքին գործերի նախարարին, նա զանգեց Հայաստանի իր կոլեգային, փորձում են լուծել, տեսախցիկներով տուգանքներն էլ էին եկել։ Ջավախքի բնակիչներին ասել էին, սա ձեզ չի վերաբերվում, որովհետև դուք այլ երկրի քաղաքացի եք, բայց հետո մեկ տարի անց բոլոր մեքենաներին տուգանել են։ Այս տուգանքների գումարները հասել են յուրաքանչյուրի դեպքում $5,000-6,000, բայց մարդու մեքենայի գինը $4,000 էր։ Հարցը բարձրացրել ենք, ասել են հայկական կողմը պետք է այդ հարցը լուծի, նշեց պատգամավորը։ Ըստ նրա, Հայաստանի ոստիկանության աշխատավոճն է նախկինում հատկապես անհանգստություն պատճառել Հայաստան մուտք գործող Վրաստանի քաղաքացիներին, վրացական մեքենաներին ամեն 10 կիլոմետրի վրա կանգնեցնում էին, այդ հարցն էլ ենք բարձրացրել, հիմա արդեն թուլացել է այդ հսկողությունը, խախտում չարած մեքենաներին չեն կանգնեցնում, ասաց Հենզել Մկոյանը։ Նրա խոսքերով առաջիկայում սպասում է, որ Վրաստանի նոր վարչապետը կայցելի Հայաստան, դա ևս մեկ հնարավորություն է զարգացնելու հարաբերությունները, ինքն արդեն ասել է, որ առաջիններից մեկն պետք է այցելի Հայաստան, ինձ թվում է կապերն ավելի կամրապնդեն, միմյանց հանդեպ հավատք ունենան, ասաց նա։ Նորությունը վերցված է լրագրող.am և Interpress News.gr լրատվական կայքերից։